Ah, c'est magnifique. Mais j'aurais pu attendre plus. Տեսաք, չէ՞։ Ահա եւ մեր ճաշկերույթը սկսեց, սիրելիներս, բոլորս նստած ենք։ Մեզ բոլորին բարեախորժակ եւ ամենակարեւորը ուրախ ժամանց մեզ։ Գնացինք։ Մամջա, ծնունդը շնորհակալ, երկար ապրես։ Միշտ քեզ հետ տենց ենք ցանկացել, ամեն ծնունդի հետ ենք ասել, մամջա, երկար ապրես, երկար ապրես։ Ինչի համար։ Որ մեր կողքին լինես, որ մեր գլխից անպակաս լինես։ Ինչքան դու կաս, ինչքան դու գոյություն ունես մեր կյանքում, մենք բոլորս հələ այն փուչուր երեխեքն ենք։ Որ օրվանից որ մամա ես ասում, այդ փուչուր երեխեք։ Առողջ լինես։ Մեկ էլ ինչ ասեմ քեզի, Աստված քո ուզածները իրականացրել է։ Սաղ երեխեքդ կողքդ են, մեկ էլ այսպես միշտ մնան, բարգավաճեն ու անփորձանք լինեն, որովհետև այդ երեխեքի անփորձանք լինելը, առողջությունը, էդի քո համար երջանկություն է, դրանով ենք մենք ապրում, ես եմ։ Դրա համար քո ծնունդը շնորհավոր, երջանիկ լինես, ասեմ։ Ամենակարևորն է քո երեխեքով, ունեցել ես երեխեք, պարգևել է քեզ Աստված 5 երեխա, 5 երեխուդ էլ ունես ես պահել, այսօր դրությամբ այդ երեխեքիդ հետ աճացած այդ պտուղներից օգտվում ես, փուչուրից փուչուր, մեծից մեծ, փուչուրից փուչուր։ Աստված ջան, թող շատ չհամարի, այս սեղաններ միշտ Լի են։ Լի լինի։ Դու այս սեղանի գլխին նստած։ Դու սենց միշտ նստած լինես, գանք միշտ սենց ծնունդներ, հա անենք, հա անենք, հա անենք։ Հաջորդ Ողջ եմ, մամ ջան։ Առողջ։ Ուզում եմ ես խմեմ որպես քո զավակ։ Առաջնեկը։ Դու դուք խոսես արդեն։ Ոչ մի բան հավերժ չի։ Այդ բառը, հավերժ բառը, ստեղծված է միայն մի էակի համար, դա Աստվածն է, որովհետև այս կյանքում ոչինչ հավերժ չի։ Բայց եկեք ապրենք ճիշտ, այսինքն, եկեք մենք մեր ներկայությամբ, ոչ միայն մեր, այլ մեր շրջապատող մարդկանց օրը սարքենք տոն, սարքենք գեղեցիկ, թող բոլորն ուրախանան մեր ներկայությամբ, բայց ոչ թե հակառակը։ Դրա համար աշխատանք ա պետք։ Իսկ դու վաստակել ես դա, դու դա աշխատել ես քո ամբողջ կյանքում։ Դու միշտ մնաս այսպես երիտասարդ, ոչ միայն հոգով, այլ նաև ֆիզիկապես, մամ ջան։ Ես շատ ուրախ եմ, որ դեռ ես քո երեխան եմ, այսպես ասենք, որ ես դեռ երեխա եմ կոչվում, որովհետև դու շատ անգամ ասում ես, երեխես եկավ, երեխես, շնորհակալ եմ Աստծուց, կենացը։ Ապրեք, իմ ապրեք։ աշխարհի ամենաթանկարժեք էակ։ Ապրես, ապրես, մամ ջան, կենացդ մեռնեմ արևիդ։ Կենացդ ցավդ տանեմ։ Դե լավ, հիմա լսի կարդամ քեզ։ Ուրեմն ես գրել եմ քո համար 60 ամյակից, 70, 80։ Մոտիկ պահի միկրոֆոնը։ Որ կգա ժամանակ, լրիվ կկարդանք, կհիշենք, վերհիշենք։ Ուրեմն իմ հույս, իմ հավատ ու սեր։ Տվել ես այդ աշխարհին հինգ լույսեր։ Փայփայել ես հոգով դու նրանց, կրթել ու սիրել անմոռաց։ Այսօր հավաքվել ենք այստեղ, որ տոնենք հաղթանակը կյանքիդ։ Այո, դու հաղթեցիր նրան։ Դու հաղթեցիր չարին, դու հաղթեցիր ցավին, դու հաղթեցիր ցավին, ու դարձար դու լեգենդ, ու դարձար դու մասունք, դու դարձար էպոս չգրված, դու մայրության մայր, դու մեր մայր Աստված։ Խոստացիր այսօր մեզ մայրաբար, որ դեռ կուղեկցես մեզ արիաբար, որ 10 գարուն միասին անցնենք, հասնելու դարի բարձր գագաթին, կհասնենք այնտեղ, ու մեր քոչարին կպարենք այնպես, որ հողը դղրդա ոտքներիս տակից, ավետիս տալով սարին ու քարին, հայոց աշխարհին, որ դու հաղթեցիր ու չպարտվեցիր, դու մեր Մուսալեռ, դու մեր Մասիս սար, դու մեր Արագած, դու մայրության մայր, դու մեր մայր Աստված։ Բրավո, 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 բրավո։ Ապրես մեռնեմ կյանքի, տաղանդդ անսպառ։ Շնորհակալություն։ Je pleurais. Je suis émue là, je... Չէ, կսպասենք Այդան կխոսա, հետո նոր ես կխոսամ։ Հիմա ընդմիջում տանք, չէ։ Ամեն տարին իրեն պատմությունն ունի, խոժոռ դեմքիս ամեն ծաղիկ քնիր դարդնուլի, ծերության դեմ ոչ ոք ոչ մի ճար չունի։ Խոժոռ դեմքիս ամեն ծալքն իր դարդն ունի, ծերության դեմ ոչ ոք ոչ մի ճար չունի։ Միշտ հպարտ եմ, ինչ կա, ոչինչ չի եղել։ Միայն դեմքիս ակոսներ են գոյացել, կամ էլ գլխիս աշտանակն է նոսրացել, բայց իմ սիրտն ու հոգին նույնն է մնացել։ Միայն գլխիս աշտանակն է նոսրացել, բայց իմ սիրտն ու հոգին նույնն է մնացել։ Ապրես, ապրես։ Միշտ նույնը մնա։ Ես էլ երգեմ, էլի։ Իմ կյանքում առանձնահատուկ տեղ է։ Փոքր օրների մեջից ես շատ ժամանակ եմ քո հետ անցկացրել։ Դու իմ համար եղել ես որպես երկրորդ ծնող ու էդի մինչև հիմա էլ տենց ա, չի փոխվել։ Իմ ենթագիտակցության մեջ, իմ կյանքում դու առանձնահատուկ տեղ ես զբաղեցնում։ Ես քեզ շատ-շատ սիրում եմ ու համոզված եմ ու հույսով եմ, համոզված եմ, որ 100-ամյակդ էլ ենք այսպես հավաքվել։ Ապրես, մեռնեմ աշկերի, սիրուն աշկերի։ Առողջ, ձեզանով, ձեզանով, ձեզանով։ Երկար տարիների կյանք քեզ։ Ապրես, մեռնեմ ջան։ Նայիս ասեց, մենք այն թոռների այն ցուցակի մեջ ենք, ով ամենաշատը քո հետ ա ժամանակ անցկացրել։ Դու մնացել ես կաս։ Միշտ մեր համար օրինակ ես, իմ համար կոնկրետ, ես ամեն քայլափոխի միշտ ասում, ոնց որ տատս կասի, ինչ ասեմ, տատս միշտ քո խորհուրդներով, քո ներկայությամբ մեզ մանուկ պահեց, մենք էլ ասում ենք տատի, էդի вообще ուրիշ երևույթ ա։ Երևույթ ա։ Որ ինձ հարցնում ա, սատի, տատի, ասում եմ, ոնց որ աղերքաններ, ոնց անի հայերը, մեծ Նախատա, էլի։ Ասում եմ, բա ես գիտեմ ինքը իմ տատին ա, այսինքն այնքան սեր կա իմ երեխեքի, որ հենց իրանց տատիները Non. Առողջ լինես։ Քո օրհնանքով մեզ երջանիկ։ Քեզ շատ շատ Մամ ջան, մեռնեմ կյանքից, ես քո հետ եմ ապրում։ Ես գիտեմ ամեն քո քայլը, ամեն քո միտքը, քո տխրությունը, քո ուրախությունը։ Ես այնքան ուրախ եմ, որ ես առավոտ, ամեն առավոտ բացում եմ դուռը, ասում եմ. «Մամ ջան, բարև, մեռնեմ կյանքից, ո՞նց ես»։ Ես ուզում եմ, որ դա երկար տևի։ Ես ուզում եմ, որ քո հոգին, քո շունչը իմ տան մեջ անվերջ լինի։ Ուզում եմ, որ ոչ մեկին ցավ չպատճառես, մեռնեմ կյանքից։ Ես քեզ այնքան շատ եմ սիրում, Աստված ինձ բերեց, այնց արեց, որ ես շատ եմ բացակայել իմ կյանքում, Ճիշտ ա, հա։ Մեր ընտանիքը այնքան միասին ա եղել։ Բան կա քո ասածի մեջ, այսինքն դու ուզում ես 130 տարի ապրես, մաման հետ մի հատ։ Ինձ այնց արեց, որ մենք իրար կողք լինենք, որ ես կարոտս առնեմ, չէ, որ ես 14 տարեկանից մինչև 40 տարեկան առանց համարյա թե այնքան չեմ եղել կինը։ Երկար ապրես, առողջ լինես, չարություն չանես, չգնաս Մի հատ տուշ, տուշ։ Որովհետև գիտես, որ քո մի տեղը որ ցավում է, ես չեմ կարողանում մտնեմ քո մոտ։ Դե գիտեմ, հա։ Մամ, որ ուզում ես չմտնի, ասա ցավում ա։ Որ չես ուզում, որ ուզում ես մտնել, չասես։ Ասա ցավում ա ոտս։ Հակառակ, որ չես ուզում մտնեմ, ասա ցավում ա ոտս։ Այդ էլ սիրուն տեսնենք քեզ միշտ։ Մամ ջան, պապ ջան, հոգուդ ղուրբան, խելերիկը, օնիկը։ Ես էլ եմ երգել։ Մոռացավ։ Երաժշտությունը հանեցի, սիրելիներս, քանի որ YouTube-ը արգելում է հեղինակային իրավունքների պատճառով։ Եւ ասեմ ձեզ, որ բավականին արտակարգ հրաշալի երեկո օր կարող եմ ասել անցկացրեցինք եւ շնորհակալ եմ ձեզանից, որ դուք մնացիք հավատարիմ եւ մինչեւ վերջ սպասեցիք այս օրվանը եւ ես ցանկացա, որ ամեն վայրկյան, ամեն րոպե դուք մեր հետ լինեք։ Հնարավորություն ունեցաք բաժակ բարձրացնելու իմ կենացը, այս գեղեցիկ տոնակատարության ժամանակ, ես ինչ ասեմ, շատ համեստ տարիքից համաձայն, որ դա ես համարում եմ, նո, նո, գիտեմ որ թվեր են, բալա ջան, թե մտածված, թե ես իմ ինչ կարող, ոնց կարող եք ըմբռնել, հասկանալ, ես այս բաժակը նախօրոք էի որոշել, որ ես պիտի բաժակ բարձրացնեմ։ Ես ուզում եմ, Սերժը, подожди։ Подожди։ Ես այս երկիրը դա պատահական չէ, էլի։ Ասել իմ Հակոբին, ասել իմ Հակոբին ոչ մի բան պատահական չի լինում։ Ամեն ինչը մտածված է, ամեն ինչը Տիրոջ կողմից կամեցած եւ այլ եւ այլ։ Այս երկիր երբ որ մենք եկանք, ամենակարևորը օտար երկիր, օտար լեզու եւ այլը, մենք շատ գեղեցիկ կարողացանք ապրել, գոյատևել, հասկանալ, շնորհիվ այ այն երկու տղամարդու։ Ես ցանկանում եմ, որ դու թարգմանես, Սուսան ջան, դու լավ ես Tati, elle dit quand on est venu dans ce pays, la première fois, pour nous, c'était... Voilà. Commencé à redécouvrir. C'est vous Les bons côtés du pays. Ես ուզում եմ բաժակը բարձրացնել, խմեմ նախ իրանց, Սուսան, իրանց ծնողների կենացը։ Attends, elle veut boire pour vos parents, pour vos parents. Որ տենց երեխա են Elle veut boire pour vos parents, pour tous les deux. Pourquoi pour vos parents? Parce que elle trouve que Շարունակ, մամ ջան։ 30 տարի է ես այդ մարդկանց ճանաչում եմ, դրացավ 30 տարի, 96 թվից։ Նրանք ոչ մի վիրավորական, ոչ մի, ինչ ասեմ, արհամարհական, ոչ մի վատ բան մեզ չեն ցույց տվել, բացի հոգատարությունից։ Ça fait 30 ans que je vous connais. 30 ans, j'ai vu que du bonheur avec vous. Հատկապես իրանց ծնողները, ծնողները, երկուսի ծնողները մեզ գրկաբաց են ընդունել։ Եվ մենք օտարություն չենք զգացել երբեք։ Très gentil. Il faut pas qu'elle essaye de Mamadou. Ասում է ինձ չի համոզի, էլի պիտի 50 եվրո փող տա։ Ասում է տատին ասա, թող ինձ տեղացի բաները չհամոզի 150 եվրո բարձր։ Ասա թող չտա, 150։ Խաբաղ, խաբաղ, ելավ է շատ։ C'est à force. Դե լավ, թող լինի ձեր Mais de base, c'était combien? 10 Ես euros? քանի սաղ է, այդ տոկոսները իմ վրա են։ Օտարն էլ ավի։ Tant que je vis, je vous dois. Ah, mais t'es plus vieux. Les banques, c'est Merci, Tati. Բերեդի կենացը թող ողորմի իրան լինի, քոնը, Միշելին, Թողյային, թող Աստված իրանց բարձրացնի վերև ավելի։ Ապրես, մամ ջան, ապրես, ապրես։ Եվ դրանից հետո ես ուզում եմ ասեմ, այսօր իմ ամենաերջանիկ օրն է։ Ես հպարտանում եմ, որ ես կամ, որ ես գոյատևում եմ։ Թող իմ երեխեքը ասեն, միշտ ջահել, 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 ապրեն, իրանց մորը նմանվեն։ Դավիթ ջան, դու իմ տղեն ես, այն մեծ Դավիթը։ Կողքին Դավիթը։ Էդից թոռից ամուսինը, то есть։ Էլի ես էլի մեր ընտանիքի անդամն եմ, քանի որ իրա մերը սրբությունը, իրա մերը կարողացել է այդ մի երեխայով իրա ընտանիքը, իրա գոյությունը, իրա դեմքը ցույց տա, որ ով է ինքը։ Ես դրա համար անչափ շնորհակալ եմ ձեր ընտանիքից, բոլորից, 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 բոլորից։ Ես այս առաքինի տարիքը որ ունեմ, ես հպարտ եմ դրանով։ Ես հպարտ եմ, անչափ հպարտ եմ, Մենք էլ, մամ որ ջան։ ձեր նման ծաղիկի բուկետ ունեմ։ Յուրաքանչյուրը ձեր հոտը ունեք, մեկը մեխակ, մեկը սոխակ, մեկը վարդ, մեկը մանուշակ, մեկը ամեն ինչ։ Ես վարդն եմ, Սուսան, մանուշակ։ Շատ, շատ fleur, moi je suis rose։ Ես ամեն մեկը, Հակոբ ջան, չէ, դու որ հենց ես ծնվել, ես Աստված պապի խնդրեցի, ասի, մի հատ այդ ծաղիկից էլ տուր, որ ես հոտ քաշեմ։ Այդ ծաղիկն էլ դու ես։ Սոխուկը դու ես։ Սոխուկը դու ես։ Մեխակն ես դու, Բայց մեխակը։ սոխուկը ամեն տեղ կարելի է։ Զրկի հոտ լավը չկա, էլի։ Դե լավ, սա մենք շնորհակալ ենք։ Ապրես, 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 մամ ջան։ Մեր գտներից ապակ։ Որ ես ունեմ դեռ դատողություն, դեռ հիշողություն, ամենի կարող եմ ձեզ հետ որպես հավասարը հավասարի սեղան նստեմ, սեղան, եւ չեմ կասկածում իմ վրա, որ ես կարող եմ ինչ-որ մի փոքր անգամ սայթաքեմ կամ սխալ թույլ։ Ում մերն ես, որ սայթաքես։ Եղակի ձևով բանալ։ Ռուզան ջան, քանի որ ցանկանում ես իհարկե ոչ թե խնդրել, ես չեմ սիրում, որ հանկարծ ինձ խնդրեն, ցանկությունն ա ուղղակի, որ ավելի ա ինձ համար հաճելի, որ մարդիկ եթե ցանկանում են, ուրեմն դրանց իմ կողմ էլ վարես չկա, լավ դռներու, լավ պահելու համար։ Հիմա քանի որ իմ աղջիկն ուզում ա, որ պետք է տա, չեմ կարող առաջնան երգել կամ բան, ուզում ա մի փոքր երգ իրան ավելի հոգու հարազատ, Որը որ ես միշտ սիրել եմ, որ հենց այդ քո կատարմամբ այդ երգը լսեմ։ Պատահել է շատ սիրում։ Հա, ճիշտ է, հա։ Միշտ հավաքություն։ Սարեր կաչեր, իջեք ցածրացեք, գնում եմ յարիս, մեկ ճամփա տվել, թե Աստված կսիրեք, ճամփես մի փակեք, շատ եմ կարոտել, սիրտս կշտապի, թե Աստված կսիրեք, ճամփես մի փակեք, շատ եմ կարոտել, սիրտս կշտապի։ Կարոտ, ախ, կարոտ, սիրտս իմ յարոտ, ինչ ճամփ եմ երկար, փշոտ ու քարոտ, ջահել հասակից սիրտն, բայց անհուտ մարդիկ խլեցին տարան, ջահել հասակից սիրտն, բայց անգութ մարդիկ խլեցին տարան։ Տարան, ախ, տարան, օրը սև արի, բաժին աշխարհը ավերակարի, թե Աստված կսիրեք, ճամփես մի փակեք, շատ եմ կարոտել, սիրտս կշտապի։ Միշտ պետք է հաշվել։ Մի հատ է, մի հատ է։ Էն է, իսա։ Ողջը ռույլը ոնց ա բռնում, ռույլը։ Ռուսնում ա ռույլը։ Լև կարաս քշես, բալես։ Իհարկե։ Լև արդեն մեր ավտոն ա քշում։ Հարց էր էդի։ Հələ նրան նայ, նրան նայ, նայում աստեղ։ Ուղարկիս է դու լին։ Մի օր պիտի տրակտոր քշեմ, գիտեք, երեխեք։ Հա, չեմ քշել вообще։ Դա քշել ինչ ա։ Տեսնում եք, երեխեք, գնա, գնա մի հատ մեն։ Դա վրա կոմա իր տուղն էլ է վոլան, Սերժ։ Հա, ինքն ա ռուլը պահում։ Հա, il s'ennuyait là, il m'a dit, Serge, il m'a dit, je peux faire la vaisselle parce que je m'ennuie. Et où c'est qu'elles sont les clés de la voiture, maman? Régis, il l'avait. Où? Régis, il l'avait. Բոլորս այստեղ ենք։ Տղամարդիկ ռեգբի են նայում, ես սպասում եմ մեքենան կանգնի։ Տեսեք ծաղիկներս ինչ լավն է ժողովուրդ։ Просто прелесть։ Я так люблю цветы։ Իսկ սա իմ ծաղիկն է։ Ծաղիկ ջան, անունդ ի՞նչ է։ Դավիթ, էս սվիտերը հələ հագնում ես։ La Rochelle, ils vont gagner, je pense. Դունդուկ։ Հա։ Հələ հագնում ես։ Քանի տարի եղավ։ No, շատ, գժվել ես։ 20 տարեկան էիր։ Mais non. Իա, 20 ես եմ առել։ Maman, je m'en rappelle, c'était, tu veux que je te dise, c'était en 2000. Դավիթ, ինստիտուտ էիր սովորում դեռ։ Non, 20 տարեկան էիր։ C'était en 2019, maman. Mais je te dis que si. Ah si, mais... Maman, c'est... Հացագործը գրել են շփոթել են հացագործը, հացագործը, Il a donné boulangerie nouvelle, Serge. Avec remarque que je fais du béton. Տես, ճիշտ է ասում, ասում է, ինչ տարբերություն, բետոնը թե հացի խմորը է ասում, տենց է ասում։ Ah, mais apparemment, il y en a. Ասում է, շատ մասոն եմ, ասում է, ինչ տարբերություն, խմորը թե Ah bon? Il mettait pareil, mais c'était la même chose. Célèbre, mais pas ce point-là. Պարոն Սարնա ջան, շուկուրը գցիկ զարթնեցիկ։ L'autre, c'était Staline. Ստալինի հայրանունը ինչ է։ Յուսեֆ։ Յուսեֆ։ Յոսեֆ, ասում է, մենք Բայց ես ասում եմ, աղբոր պես պիկնիկ Փողով է, տվին փողը։ Non, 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 maman, arrête avec Ո՞ր տարավ էս աղջիկը։ Ինչի՞ ա էս Ես պիտի չիմանամ, բերել եմ, որ Anaït, moi je vous conseille pas du tout de changer votre cheminée. 5 րոպե հետո կանգնում է։ C'est fini, c'est plus, t'as plus de chaleur à la maison, 5 minutes. Ils disent que c'est un programme, peut-être c'est Oui, parce que maman, tu sais, il lui faut des trucs, elle, avec le téléphone, on a vu nos c'est ça. Il y a pas encore sonné. Ես կոմա Երեխեք ջան, Սեդուլս պատրաստում է, ինչ է սարքում, Սեդ։ Թռչնի կաթ մեղրով, հիմա ես պատրաստել բերել էի։ Իստերը, կրեմը։ Հա, ամբողջը։ Հիմա ինչ են ասում, գլազուրը։ Ջնարակ։ Այ մորդ ասա գլազուր, հա։ Մեր ալիքը ինտերնացիոնալնի ալիք։ Մի օր գնալու եմ երեխեք ջան, աղբորս տուն, աղբորս ու հարսիս գլուխգործոցներից ցույց տամ։ Շատ արտակարգ երկուսն էլ խոհարարությունից։ Պիցա փարթի ենք անելու, հա։ Աչքովս տենամ գաս։ Վայ, չեկողի մյուս շաբաթ գալիս եմ կիրակի։ Չէ, զատիկն է մի շաբաթ, չէ, չենք կարող։ Շաբաթ կիրակի ակո։ Չէ, մի շաբաթ կիրակի կգամ։ Կգամ, մի քիչ կգնանք լավ տեղ։ Երեխեք, եկեք մի հատ կազմակերպենք, լուղդ գնանք, էլի։ Ես կակրազ այն օրը մտածում էի, Դավիթին ասեցի, ամառը արձակում։ Սուսան, պատմի, որ մեր ընտանիքով է դա սովորություն ա եղել։ Մենք միշտ գնում ենք։ Ովքեր։ Ձեր երեխեքը։ Երկուսը իրանք են։ Հիմա արդեն շուկանից երեխա չի։ Գնամ մի հատ էլ այնտեղ։ 10 մետրանոց։ Բայց գնում ես այնտեղ։ Այդ պլաժերը։ Բա այդ անցած տարի առավ Դիվանանի սաղ փոխեց et tout։ Սա էլ իմ փոքրիկ ընտանիքը, մեր գերդաստանը, մեր գեղեցիկ գերդաստանը, համերաշխ, համեստ, մեկը մեկի հարգանքով, ոչ մի ավելնորդ բան, ոչ մի պակաս։ Այսենց էլ եղել ենք Երևանում, երեխեք ջան, ոչ մի բան չի փոխվել։ Օպերատոր։ Բայց Սեյդուլ, ես էլ էս պիտի չի մալակո չի տեսեմ մեծ։ Քառակուսի չեն անում вообще։ Հա, քառակուսի, բայց սենց ավելի Իսկական տորտի նման է, չէ՞։ Օրենքով ես էսի պիտի փչեի։ Դե Այսօր եմ փչելու։ Հանգամանքների բերումով։ Ո՞ւր են երկուսը խոտերի մեջ ասում ես։ Սրբուհի ջան, մեր խոտը բանա, մաժիկ է, մաժիկ, magic։ Երեխեք չեք մրսում։ Հանկարծ չմրսեք։ Զգուշ եղեք։ Ոյ մեռնեմ կյանքիդ, այսօր լոտո ենք խաղալու։ Կոպեկ ունես։ Կոպեկ ունես։ Ես ունեմ, քեզ կտամ։ Հակոբն էլ եկավ, հա, ոնց որ ավտոն տեսա։ Մրի հետ ա խաղում, մրի հետ։ Ընտիր է, երեխեք ջան։ Այնքան ուրախ ենք, որ գալիս եք, բայց հետո տխրում եմ, որ գնում եք։ Տունը դատարկվում է։ Viens goûter le chocolat. À côté le ganache. Շատ գեղեցիկ է, շատ, շատ, շատ։ C'est птичье молоко. Ça s'appelle le lait d'oiseau. Du lait d'oiseau. Mais c'est la première fois que je vois que les oiseaux Ça ils donnent existe du en lait. Arménie. En Arménie, ça existe. Vous êtes bizarre, hein, c'est pas pareil. On est bizarre, mais on est Du lait d'oiseau, t'as déjà pris un oiseau? Ստացվեց։ Молодец։ Ձեզ։ Այ դա էլ անվայ տիրամիսու։ Mais ouais, elle m'a piqué tous les gâteaux qu'a fait. Молодец, Այդա։ Նապաստակների տակը։ Սեդուլ, այ այս կողմինը բաց, մեռնեմ արևից։ Հա, էդի կողքը, կողքը, այ այդտեղ։ Տակն եմ դրել։ Բայց դու թողում ես, որ ես Սուս, էդի այնքան լավ բան է, պահում ես լրիվ ծնունդերին, չէ՞։ Քո ծնունդին։ Sortir les arguments. Կուկու, Կարլան էլ արթնացավ, Ռուզաննա բոլորն եկան, հես այն մյուս քուրիս էլ կգա, և նորից կհավաքվենք, պրաշալնի ճաշկերույթ, մի քիչ միասին կանցկացնենք, որովհետև Ինչ անեմ, ես սրանք կտրտեմ, դնենք ափսեի մեջ մի անգամ։ Հա, մեռնեմ արևից, այո, մեռնեմ արևից, ու ես մի հատ առաջին հələ կհամտեսեմ, c'est trop beau, ça s'appelle птичье молоко։ Աման ունես մեծով երկարով։ Ինչ ես ուզում, կարա՞մ կլորով, Принесите, пожалуйста. Хорошо, хорошо։ Գոգուշ, դու սոված չես, բան ես, բան չես կերի առավել։ Մի հատ птичье молоко Ցենտրալիա։ Այսօր ով է լոտո խաղալու Անահիտի։ Կոպեկ գնա, սաղից գնա կոպեկ ուզի, բոլորը սպասի, արի։ Ձև կա է, որ կտրում են։ Կլորը, Տեսել ես։ Հա, հա։ Անդադ էդի պահում եմ միտքս, բայց մոռանում։ Փախլավա է սարքել, Հա, կտրեցի, շատ լավ է։ Դաժե էս եզրերինը եռանկյունիներ է սարքվում։ Շատ լավ եղավ։ Voilà, էդ Աննա ջան, թող ես բռնեմ, շատ ձգվարս տեղից, թող, թող։ Կտրիս էլ ջան, ասես։ Հույս ունենան։ Carla, tu veux goûter? Maintenant, Ouais. Mini-bout alors. Vaut mieux que je mange ça à Hein? Un tout petit bout. C'est bon pour toi? Ouais. Allez, tu goûtes. Il est trop beau. Et puis, bah, tu prends le... C'est bon? Ah, moi, j'aime un truc. Je connais pas de gâteau comparable, tu sais. Ça, c'est typique arménien et russe. Mais bon, celui-là, c'est arménien typique. C'est la révolution, c'est pas la même chose. C'est un peu ouvert, mais tu sais, c'est Էդիտայի կանոնի նոմերն է։ Էդիտայի կանոնի նոմերը։ Գնաց Երևան, ասա, La maison, vous êtes Երևան ոգի էդ գնում են սենց խմորավենները։ Ամերիկայում գնա սենց մամայի սարքած անունն ա, մի մտերիմ կանչել էր իրանց։ Մամայի սարքած տորթից ա։ Սա նույն ասում դու տորթ ես սարքում ունեմ։ Ինչ խմորավեններ ասես։ Մի հատ ես դու կար ասեմ, Watson-ն է սարքանում, սա ոչ մի Ոչ մեկ չի սարքում։ Ah, c'est pas bon, ouais. Պես ջուրը դու թողուտ լինի։ Serge, c'est pas très bon. Իմ համար քաղցր է։ Pour moi, c'est un peu sucré. Non, parce que t'as pas envie de le faire. Չէ, ամեն օր չես ուտում։ Ա, դե քաղցր է։ Քաղցր է։ Մի հատ էլ դուք ուտե արա։ Այդքան լսեցի ոնց են գովաբանում, լավ խոճու։ Դու ես չեմ կասկածում։ Կուտի կանեմ հետո, եթե հույս ունեմ, որ կհասնի։ Քանի կա, Կա։ հետո չաս։ Հետս քրիվ մի արա, էլի ախպերս։ Ինչ ա ասում որ։ Ինչ լավն ա, մայիս, շատ լավն ա, գիտես, խելոք։ Լավ, d'accord, բախշիշ ես, Հա դե պրծնի նոր էլի վայ երեխեների, հա դա մի խանգարեք էլի վայ։ Դպրոցում լավ ես սովորում։ Ուզում են թռցնեն քեզ դասարան։ Ուզում են քեզ դասարան թռցնեն, բայց դու չես ուզում, թե մաման չի ուզում։ Մաման չի ուզում։ Իսկ դու։ Ինչի ես ուզում, բալես։ Որ դպրոցը ավելի շուտ պրծնեն։ Պատասխանը լավն էր։ Թիվ ա։ Ծաղիկները դնենք արդեն այս կողքի վրա, որովհետև սեղանը պիտի սարքվի։ Դե լավ է, թող ջահելներն անեն։ Նստած են երկու ջահել սիրուն աղջիկները։ Երեխեք ջան, Մարիաննան Սուսաննայի աղջիկն է։ Մենք իրան Նանա ենք ասել։ Դավիթն ա անունը կնքե Նանա։ Դավիթից մի տարի փոքր է Մարիաննան։ Ավարտել է, աշխատում է, շատ համեստ, շատ խելոք։ Իմ մեռնեմ դրա կյանքին։ Դավիթի հետ էլ մեծացել։ Լավն ա, չէ, բայց իմ Ջանը քորա գալի, Դավիթ։ C'est toi qui m'as touché alors que t'étais. C'est toi. Jésus. C'est quoi? Սուսանն ասաց, պիցցա փարթի, որ պիցցա սարքես։ Ես որ գամ ստեղ, հետս բերեմ փեջը, ստեղ կարանք անենք։ Իսկականից, այդ ինչ Նայեք, ստեղ նամանավանդ քո մոտը, քո մոտիկ է կողքը։ Ճիշտ է։ Պիցցայի փորը կդնենք այնտեղ, ստեղ սաղ կբացենք, միանգամից շլուպ շլուպ կոչենք։ Բայց որտեղ կարաս բացես։ Նո, սրա վրա լավ է մեծ։ Հա, իսկ կլիմի տեղը դա տեսար որտեղ են կդնում։ Չէ, այդ այնը չափել եմ։ Իմը։ Քո քոնը չեմ կարա դնել։ Երեխեք ջան, իմ աղբերը, ոնց են ասում ռուսերեն, Ռուսերեն все руки։ Брат, брат։ Мастер все руки։ Աղբերը ռուսերեն բրատն է։ Ստվա իմ աղբերը ոնց է ասում։ Брат։ Իմ աղբերը мастер все руки, հա, մամայի կլիմատիզացիան, կոնդիցիոները դրեց, հիմա իմը պիտի դնի, որոշել է բոլորինը դնի բացի ինձ։ Քեզի ստեղ նա դուռ, ստեղ դուռ չես ուզում դնես։ Ուզում եմ, հա, բայց Մի հատ էլեկտրական դուռ եմ դնել։ Դուռ, դուռ։ Գնա դե։ Ստեղ вообще դուռ չես ուզում դնես։ Չէ, չեմ դնում։ Հանել եմ, ոնց դնեմ հիմա։ Արա ստեղ նես դուռ դնեմ, այդայինի նման, որ մտնի պատի մեջ։ Կարծում ես։ Ույ։ Բայց պիտի պլատո դնես վրեն։ Այ, այս կողմից։ Երեխեք, խոհանոցն էլ ամբողջ ինքը դրե իմ աղբերս։ Ես կողմից, ես ներսի կողմից կորիդորը մի քիչ պետք է փոքրանա, մի քանի սանտիմ։ Դուռը սենց կմտնի սրա մեջից, տլակ, տլակ։ Voilà։ Ահա։ Այստեղ իսկ կմտնի ստեղ։ Ահա։ Կգա ստեղ։ Հա։ Գլուխդ ստեղ պիտի դրվի, լավ է։ Շատ լավ է, շատ լավ է, Հակոբ։ Լսում ա քեզ իստեղ։ Հա, հա, լրի, լրի։ Իսկ այն մի գրուպը որտեղ ա լինում։ Գետնին դնենք, կարանք պատին դնենք։ Չէ, պատին դիր։ Այ։ Եթե գետնին հարմար է, գետնին դիր, եթե Գետնին հարմար է, ստեղ ա լինելու գրուպը, դե այսքան առաջ։ Գիտես ինչ, Հակոբ, գետնի տակից բանը, գետնին դիր, որտեվ ես ստեղ կաղոլաժ եմ անելու, Հակոբ, ստեղ։ Այ, կարանք ստեղ դնենք։ Հա։ Իսկ եթե ուզում ես вообще, կարանք բարձր դնենք։ Բարձրն ավելի սիրուն է, որտեվ ես ուզում եմ կաղոլաժ անեմ ստեղ հետագա։ Կաղոլաժ իրան գետնին որ դնենք, կարանք ստեղ դնենք։ Ապրես, Հակոբ, վերևի մի դիր, գետնին դիր, ավելի հարմար է։ Ստեղ պիտի չփակես էլ արդեն, որ ինքը պիտի բաց մնաս։ Նո, ես փակ չեմ փակում։ Արա, կարանք ստեղ դնենք։ Ուղղակի կաղոլաժ ո՞րն է այդ բետոն, կարող է даже գունավոր բետոն անենք։ Գրուպը ստեղ ենք դնում։ Հա, այն մեկը որտեղ է գնում։ Գրուպը գալիս է ստեղ։ Ահա։ Այստեղ պահենք տակը։ Այ ապրես, հա։ Ստեղից մեկը դիսպatcher ալնում այնտեղ, մեկն էլ դիսպatcher ալնում այնտեղ։ Այնտեղ, հա։ Գրուպը։ Ահա։ Բանը, սպրիտները։ Սպրիտները։ Այն մեկը գնում է մենակով այնտեղ։ Ահա։ Հիմա ինձ կարաս ասես, ես Գալիս է, այս մեկը մի հատ էլի արդեն չափով պետք է հաշվարկենք, թե քանի մետր ենք բերելու բանը։ Ահա։ Որովհետև պետք է ստեղից արդեն մտնում այնտեղ։ Հա։ Դեռ բան չկա, պետք է չափենք, չի սենց, Ահա։ սենց, Ահա։ մեջի կողմից։ Ահա։ Ստեղից ծակվի, միշտի ներքև, ստեղից իջնելու ներքև։ Ահա։ Ահա։ Արդեն էդի մոտավորապես, եթե 4 մետր չի, 6 մետր է, հա, 100 եվրո ավել է կարծում։ Հա, պրոբլեմ չի։ Ժողովուրդ ջան, հաշվարկը վերջացրեցինք, տունը մի հատ Արմագեդոն է, բայց ոչինչ, ներող եղեք։ Ես ասել եմ ձեզ, որ երբ որ հյուր են գալի, ես չեմ հավաքում, ոչ մի բան չեմ վերցնում։ Здрасте, девчат. Здравствуйте, Սրպուի, Սրպուի։ Здравствуй, Джана, здравствуй. Что делаем? Օ լա լա, կանաչի կտրտի ա։ Դրա համար իմ օ լա լա, այս ինչ լավ բան է սարքում, իմ սիրած, օխ, просто прелесть ա էսի։ Շատ եմ սիրում, շատ։ Ասում եմ ժողովրդին ներող եղեք Արմագեդոնի համար, երբ որ հյուրեր են գալի, ես աբսոլյուտան ձեռ չեմ տալի ոչ մի բան։ Ես սիրում եմ քո այդ խասիաթը շատ։ Հա, մերսի, Սրբուհի ջան։ Ազատ ենք։ Տեսնում եք, ժողովուրդ ջան, տեսնում եք, ես էդ էլ խոմ ես չեմ ասում, մեր Սրբուկն է ասում։ Նո, Սրբուհի ջան, բարևներ ունես հարազատներիդ, մարդիկ կան կարող է նայում են, մի հատ բարևներ։ Ով որ նայի, բոլորին սիրում եմ ու պաչիկ եմ անում։ Բաբա, մենք էլ քեզ ենք շատ սիրում, իմ Սրբուհի։ Ղոչղնոց, դրա համար այսօր ես առաջին պատվերը քո համար տվեցի։ Սրբուհին, երեխեք ջան, նույն բանն ա վերցրել, անսամբլին ոնց են ասում, երեխեք, հանդերձանքը, կամպլիենտը, ինչ որ ես, սպիտակ անթև կոստյումը և սպիտակ տաբատը։ Բոռնում արա, բոռնում ես։ Բոռնում ես։ Երեխեք, даже, իրան, даже երեխեք, այս վիճակում ինքը լվացք ա արել, փռե ջուրս։ Մալանջենց, երեխեք, բայց Երեկ երեխեքս հերթով լողացել են խորովածից հետո։ Մալաջեց, մալաջեց։ Բայց իմ տղերը մեզ լավ առաջարկություն արեց, եւ դիտողության կարգով իհարկե։ Ահա, ահա։ Իմ Ապա, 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 ժողովուրդ։ Մի հատ 65, 4 հատ 16, չէ, 5 հատ 16 կամ 11-ը չէ, որովհետև մեկ 11 Այս թվում է մի հատ դիֆերանս էլ կդնեմ։ Հա, այդ դիֆերանսը որպես ժեներալ։ Որպես ժեներալ կթողեմ։ Երեխեք ջան, Դավիթի մասնագիտությունը էլեկտրիկ է, ինքը հիմա բանը, ղեկավարն է, շեֆն է այդ էլեկտրականության ամբողջ այդ զավոդ, բան, էլեկտրաենտրեպրիզի։ Սուսան ջան, ինչ ես անում։ Հա, խորովածը շատ չէ, հոտը եկա։ Անջատել ենք, թողել ենք սա։ Ապրես, մեռնեմ արևից։ Հա, հեսա Սերժին կզանգեմ։ Մի փուչուկ ավել անում, դուք Լավ էլ լավ։ Որովհետև 2.5 կիլովատը 16-ը, որտեղ իրանք բանի մեջ որ անում ես 20։ Ահա և մեր մթնոլորտը, ամբիանս, ամբիանս։ Բզուկ ելավ։ Սա փորս բան։ Ինչի՞ ա բզուկ ելել։ Որովհետև չի ուզում գնա նատասիոնի։ Լողի, հա, բայց գիտես որ ամեն անգամ գցվելուց գլուխն ա ցավում շատ։ Հա, քլորից։ Քլորից ալերգիա ունի շատ, երեխեք գիտեք, չէ՞ ինչի, չի ուզում գնալ լողի։ Հələ մա ցույց կտաս, որ պիտի նախքան մտնես գլուխդ որ մասն ա ցավում լողի, ասենք որ մտնում ես պիտի լողանալու, որ մասն ա ցավում, հələ ցույց տու մի հատ։ Ցույց տու գլխիդ որ մասն ա։ Սի, Սեդուլն ասել է, ես գիտեմ, հələ մի հատ ցույց տու։ Տեսնեմ իմն էլ ա տենց, այ այստեղս ա իմը ցավում, գրիկ։ Քոնը որ մասն ա ցավում։ Այ, որ ա գալիս։ Ոչ, երկու հոգի թող ենք, 18 ենք։ Regarde, là, t'es cramé déjà. Դավիթ, դու գիտես, որ իրա մոտ ահավոր պրոբլեմ կա։ Մի օր դասատուն զանգել ա Սեդուլին, ասել ա, գիտեք, դուք տա լավ կանեք, ձեր երեխային տայեք դպրոց, ահավոր ա, երեխայի գլուխը իմ դուրս չի գալի, անդադ ցավում ա։ Մե դե աղջի, բայց դասատուն կանչել ա դպրոց, Մեռնեմ կյանքի, գերազանցիկ ա երեխեք, ուզում են թռցնեն դասարան, ձանձրանում ա, ձանձրանում ա։ Բայց ինքը ուզում Ասեց, գիտեք ինչի, որ շուտ պրծնի դպրոց։ Մեռնեմ կյանքի, տարա։ Կգժվեմ ես, քո նման թոռ ունեցա, ես, քո նման թոռ ունեցա, չեմ թողնի գնա դպրոց։ Կասեմ մի գնա։ Նորն է դու բանանում։ Դա ֆանատաբլը։ Մե ոնց ա չի։ Բերեցինք, ծաղկազարդն այսօր։ Շնորհավոր, շնորհավոր բոլորի ծաղկազարդը, ժողովուրդ ջան։ Que le Dieu te bénisse, oh, Adam, Dieu te bénisse, que bonne santé. Հարսակության առաջին առողջություն, Մեծից փոքր։ Que le Dieu soit avec toi, te bénisse. C'est le Ramon. Voilà, pour ta maman aussi, ma chérie. Ժողովուրդ ջան, գնում եմ ժողովուրդը, ուրախանում ենք որ գալիս է։ Թողեք, այս ամեն ինչը տեսնում եք, երեխեք։ Սրբի, թող։ Այս ամեն ինչը տեսնում եք։ 1, 2, Սուս ջան, գնում եք արդեն, ժողովուրդ։ Առաջինը Սուսանենք ու Դավիթենք են գնում։ Գնում ենք։ Դավիթենք։ Հաճելի ապրես, մեռնեմ արևիդ։ Դա ուղղակի ցտեսություն ա, էլի, էլի շատ հաճախակի արդեն օրերը երկարել ա, օրերը տաքացել ա, հաճախակի կհանդիպենք տարբեր տեղերում։ Տարբեր կոնտենտներով։ Այո։ Մյուս անգամ արդեն ես սպասում եմ ձեզ, որ դուք գաք, որովհետև ես բավականին մեծ միջոցառումներ եմ կազմակերպում։ Այո, սիրելիներս, եւ Անակնկալային։ Անակնկալ, անակնկալ, այո։ Ա, չէ, չասես, թող լինի։ Մարդկանց շատ հաճելի կլինի, այո։ Տեսնել, դա եւ պատմությունն է, եւ խոհանոց է, եւ ամեն ինչ։ Եւ պիկնիկ է, եւ ամեն ինչ է, եւ տարեդարձ է։ Տարեդարձ է։ Իսկ այստեղ գտնվում են տղաները՝ Հակոբը, աղբերս, տղես, Մայիսս, Ռեժիսս։ Ահա, տեսնում եք, զրույց, խոսակցություն, իրեքն էլ իրար բոյի են, երեխեք ջան։ Մեջները մի քիչ բոյովը Դավիթն ա երևի Հակոբից, բայց չէ, աղբերս էլ ա բոյով։ Մայիսն էլ, իրեքն էլ իրար բոյի են, չէ, ուղղակի քաշերներն ա տարբեր։ Իսկ սա իմ Մարիաննան ա, արդեն պատրաստ են, որովհետև բոլորը վաղվանից աշխատում են, Կարլան, Դավիթը, Մարիաննան։ Իմ Գրիգորս, Լևոնս դասի են։ Ռուզան ջան, ես պաչիկ չեմ անում կիրակի Զատկի։ On est rare à Toulouse. Ah, Carla, c'était, je t'ai cherché. Mon chéri. Gros bisous. On Et oui, s'appelle, on hein? part. On s'appelle. Это Анаидочка. Ouais, ouais, ouais. Սեդուլի։ Սեդրանյայի։ Սեդուլ, շորերդ վերցրեցիր։ Էն մնացածը վերցրեցիր, էն մնացած։ Չես փորձել, չէ՞, էլ այն դեղին բան, կհագնես, քո կզանգես, կցույց տաս։ Իմ կոլեկցիային ա մազելի։ Սպասեք, սպասեք։ Հաջող մեռնեմ արևիդ, հաջող։ Հաջող մամ։ Ոխ։ Հաջող մի ասա, էլի գժվում եմ, խելագարվում։ Ռուզանը պիտի օրենքով 6-ին, բայց կարամ 2:30 էլ զբաղվել։ Դու հելա՞ր։ Կարամ դաժե միասին Ես պրոբլեմ չունեմ։ Դե լավ, Սուս ջան, հաջող։ Նանան մեջն է արդեն։ Ոչ։ Ամենակարևորին եք մոռացել։ Հաջող, ցավդ տանեմ։ Թե չէ, բաց Ժողովուրդը արդեն գնում են, հիմա արդեն գնում են, Կարլայնց պաչեցի, բայց էլի հետ եկան, je dis, je les ai embrassés, ils sont revenus։ Դավիթենք են գնում, Սրբուին, Ռուզանենք, բոլորը, Մահակոպը, Աննան, բոլորն արդեն գնում են։ Սիրելիներս, լավ ա որ գալիս են, սպասում ենք, ուրախանում ենք, բայց տխրում ենք, որ արդեն ավարտվում է ամեն ինչը։ Մե, ça va pas là։ Մե, ծիծաղում ա, կատակ ա անում, մեռնեմ աչքերի, չխաղացինք այս անգամ լոտո։ Դե գնա, դե։ Il a trop mal souvent à la tête quand il est à l'école, Serge. Ah ouais? Ouais. Parce qu'il se concentre trop. Non, parce qu'ils doivent sauter des classes. Et մի հատ Կարլային կարաս ասես, dis à Carla, quand tu vas aller à la piscine, que t'as mal à la tête, c'est quel endroit que t'as mal? Là et là. Et après, il fait l'allergie chlore quand même, tu sais pourquoi là, parce que tous sautent. Et Lévo, Grigor, pourquoi tu as envie de sauter des classes? Pour ֆրանսերեն ասա. Je finis l'école plus vite. Ouais. Et après plus vite, plus vite université, plus vite mariage. Դի շուտ ամուսնանաս հետո։ Pourquoi université? Je vais pas me marier. Ah, il veut pas se marier. Ah, il veut travailler. Il veut pas se marier, il veut travailler. Լսար մամ, ասում է, մամ, չեմ ուզում ամուսնանամ, ուզում եմ ասեմ, որ շուտ ավարտես դպրոցը, շուտ ավարտես ինստիտուտը, ուզում ես դի ամուսնանաս, ասում է, բայց ես չեմ ուզում ամուսնանամ, ուզում եմ աշխատեմ։ Մեռնեմ կյանքի տարա։ Մեռնեմ արի, տարի Անահիտի դու ոչ է դպրոց կգնաս, Սերժը տրակտոր կքշես։ Գրիգոր ջան, եթե ուզում ես երկար ապրես, մի ամուսնացի։ Un jour, il a décidé de devenir un médecin généraliste. Tu veux faire quoi? Հիմա որ տղամարդիկ նայեն, շատ կուրախանան։ Մեռնեմ սրտիդ, կյանքիս կտոր։ Արի ma chérie. Gros bisous. Peut-être 4h30 route. Բաց Սեդուլենք շաբաթ թռնում են, Դավիթ։ Գիտեմ։ Так, так։ Ամեն ինչ ինքը սկիզբ եւ ավարտ։ Բայց գիտեք, երբ որ ուրախ սկիզբ է եւ ուրախ ավարտ, հրաշալի գեղեցիկ է անցնում դա։ Բայց մայրիկ ջան, մեռնեմ մատու եղունգի, տես ինչ գեղեցիկ արել ես, դրել ես իրան։ Ես հեշտությամբ, նո չէ, մեքենան այնքան դժվարությամբ պիտի դատարկվի, նոր միացվի։ Elle a tout ramassé, tout, le moment qu'on regardait, tu sais, les chaussures, vêtements, c'était les là. Oui, c'est mamie qui l'a. Ouais. Աշխարհում մի հատ տեղ կա, մեկ հաղորդում էի նայել, այդտեղ տղամարդիկ բացարձակ մատը մատին չեն տալիս։ Ես էլ եմ տեսել։ Կնանիքը երեխային ունենում, պատ են շարում, ցեխ են անում։ Արի իմանանք որտեղ է, գնանք այնտեղ ապրենք։ Ստեփանոսը հիշում ես։ Լուրջ ես ասում։ Բերդերից հետ խաղում էր։ Գնամ իրեն այդտեղ քաղաքացի դառնամ։ Պոլիցիկ, ախր գնում ես այնտեղ դպրոցի պոլիցիկ ես Ախպեր, եկել եմ հանձնել եմ, ինչի համար։ Ոչ լա գնա հանձնվի ես էդ։ Որտեղ Ահա, լսի։ Ձիուց իջնում երեխա է ծննդաբերում, հենց Ծննդաբերեց, հանեց, Արա շատ ուժեղ է։ Մի հատ տեղ կա, ցեխ կա, ոչ մի տղամարդը չի աշխատում, կնիկն է տունը շարում, սվաղանում, ասում է ձիուց իջավ երեխա անուցավ, նոր չարժեքից։ Տեսնես այդ որ մասն է։ Նստած, ասում է ինչ եք անում, ասում է պիկնիկ ենք անում։ Առավոտը ցերեկում պիկնիկ են անում տղա։ Հիմա գալիս է այդ երկիրը։ Երկիրը լատինական Ամերիկա է գնում են, այն որ կար այն ցեղը, որ կանայք են լրիվ կառավարում, ճաշ մաշ եփում, սվաղն անում, լվացն անում, տղամարդիկ պիկնիկ են մենակ անում։ Քանի էլ ազատ է, այս երեխուն ուղարկեմ։ Այս երեխուս ուղարկեմ այնտեղ, պսակվի։ Տանտը չի ունենա, Դժգոհում են։ Գնալիք ման են գալի, տղամարդ քիչ է, քիչ կա։ Պսակվի։ Ոչ, ձեռը կցավացնի։ Իրան ինչին է պետք է շեշտ գնալ, խորը պիկնիկ։ Դավայ։ Ցավը տան ձեզ բարի ճանապարհ։ Ապրես, լավ մնացեք, մերսի ամեն ինչի համար։ Կգնան այնտեղ տեսակցության, բայց պիտի մաման աշխատի։ Հարսի թե կարող է տունը պրծած չլինի հարսը։ Ասում է կգնանք, ասում է, մի քանի պսակում այդ երկրում, ասում անլայն, անլայն, ասում է, պապան մաման գան տեսակցության շուրայք, ասում Աննա, բայց գիտես, ասում եմ, դու կարող է հարսի դե սվաղ անես դե, արձակուրդը ինքնակրում։ Երեխեք, իմ ախպեր ոտի վրա անեկդոտ է, անեկդոտ։ Այ Աստված իմ։ Գնացինք, ազիզ ապրեք։ Շատ մերսի ամեն ինչի համար։ Հա, պրոբլեմ չկա, ցավը տանեմ, դու անհոգ եղի։ Ձեզ բարի ճանապարհ, Սրբուհի ջան։ Հետա, հենց հասնես, այդ որ ստանաս ապրանքդ, կփորձես, կզանգես։ Եղավ, հա։ Բարի ճանապարհ, մեռնեմ կյանքիդ։ Ոայ, Հակոբ, Հակոբ, il y a un peuple à Latino-Amérique, il y a que les femmes qui travaillent là-bas, les hommes, ils travaillent pas. Ils font que pique-nique. C'est-à-dire, eux, ils accouchent, ils font les maçonneries, ils font tout. Il a dit, je vais prendre tous les mecs, on va vivre là-bas. Սերժը չգիտեր, ուրախացավ շատ։ Les mecs, ils font rien. No, latino. Les mecs, ils font rien. Les femmes, ils font tout. Maçonnerie et tout. Non, Serge, il peut pas comme ça. Il doit travailler. Il peut aller pêcher. Հաջող ձեզ, սիրում եմ բոլորիդ շատ եւ կհանդիպենք մյուս մաստեր կլաս պիցցա։ Հաջող ցավներդ տանեմ, հաջող, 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 Աստված ձեր հետ։ Հաջող։ Բոլորը գնացին արդեն։ Ահա եւ վերջացավ տարեդարձը։ Մայրիկի ուրախությանը չափ ու սահման չկար, այնքան էր ուրախացել, որ ամբողջությամբ հարբել էր ինքը։ Ուրախ էր, որ բոլորս իր կողքին ենք, ուրախ էր, որ մենք ուրախ էինք։ Գիտեք, սիրելիներս, կարևոր չէ, թե դուք որտեղ եք նշում, կարևոր չէ, թե դուք ինչքան եք ծախսում, կարևորը, որ դուք ինքներդ եք այդ անում եւ կարևորը, որ ճիշտ եք հրամցնում։ Եւ ամենակարևորը, սիրեք ամբողջ տարին ձեր ծնողներին, ոչ թե միայն ծնունդից ծնունդ շնորհավորենք։ Դե ինչ, հուսով եմ, որ ձեզ դուր եկավ, հուսով եմ, որ դուք մեր հետ անցկացրեցիք այս 3 օրը եւ շնորհակալ եմ ձեր հրաշալի բառերի համար, շնորհակալ եմ նրա համար, որ մենք ճանաչեցինք մեկս մեկիս։ Համբուրում եմ, սիրում եմ եւ ասում պակա, պակա։